Կարիք ունեք սուր զգացողությունների, բայց անվտանգ միջավայրում, երբևէ երազել եք պատերազմի դաշտում հերոս դառնալ, լինել գեներալ կամ զինվոր, անձամբ մասնակցել մարտական գործողությունների, մշակել ռազմավարական տակտիկա, գրավել թշնամու ռազմական բազան և, որ ամենակարևորն է, մարտի դաշտից դուրս գալ առանց որևէ վնասվածքի. Кто хоть однажды видел это, тот не забудет никогда. Սա համակարգչային խաղ չէ, այստեղ ռեալ պատերազմ է, ՀԱՅ ԷՔՍՏՐԻՄ, շաբաթ օրը, առաջին ալիքով։